Ինչ սիրելի հեռուստադիտողներ, ինչպես եւ խոստացել ենք, մեր հյուրը արդեն տաղավարում է, շտապ եմ ներկայացնել դիրիժոր, մանկավարժ Գրիգոր Հարությունյան։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Լավ, շնորհակալություն։ Դուք ինչպես եք։ Հրաշալի, ինձ հետաքրքիր է, թե ինչպիսին են լինում դիրիժորները առավոտյան։ Ո՞նց եք արտանում։ Սենց որ բուդինիկս հանգում է, կառավարում է կիրաձայնը, իջացնում, իջացնում, բուդինիկից առաջ արտնանում եմ, բուդիլնիկին արտնացնում եմ։ Հա, բայց ես ուրիշ պատկերացում ունեի, քնածեք, բուդիլնիկը զանգեց, միացես բռնեցի Կիրան, հետո հա, Կիրան սովորեցնում եք ոնց իջնի ձայնը կտրի, ես հասկացա, հեսա կարտնանամ։ Չէ, իրականում օրը սկսվում է բնական սովորական ձևով։ Արտնանում եմ ոչ շատ ուշ, մանավանդ ես վերջերս, քանի որ համերգային գործունեությունը անընդհատ մտքիս մեջ է։ Դրա համար շուտ արտանում եմ, միանգամից աչքիս առաջ գալիս է, թե այդ օրը ինչ պետք է անեմ։ Շուտ, օրինակ քանիսին։ Օրինակ 7-ին։ Ինձ համար արդ շուտ է դա։ Իսկ տանից երբեք դուրս գալիս։ Տանից դուրս եմ գալիս, գրաֆիկս էնպես է դասավորվել այս տարի, որ տանից դուրս եմ գալիս երևի 12-ին 1-ին հիմնականը։ Իսկական ժամանակն է, 11-ին սկսվում է օրը բարի առավոտյան ծրագիրը, մենք էստեղից խոսում ենք։ Այո, ես հետո 12-ին վերջանում է։ Գիտեք, եւ կարող եք գնել աշխատանք։ Այո։ Գրիգոր ջան, որը շատ ավելի պարզ լինի մեր հեռուստադիտողների համար, քո գործունեությունը, ես կուզեի առիթը օգտագործենք մեր եթերի առիթը ու սկսենք խոսել քո այս ինստիտուտի համալսարանի տարիներից, որտեղ ես սովորել։ Սիրով, իհարկե։ Նախ եւ առաջ սովորել եմ Երևանի Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական քոլեջում, խմբավարության բաժնում 4 տարի, որից հետո ընդունվել եմ Երևանի Կոմիտասի անվան Պետական Կոնսերվատորիա, նորից խմբավորության դիրիժորության բաժին, 4 տարի մագիստրատուրա, 2 տարի բակալավրիատ Դավիթ Ղազարյանի դասարանում, իմ պրոֆեսորն է նա։ Իդեպ, որին ողջունում եմ, եթե ինձ նայում է։ Այո։ Մենք նույնպես միանում ենք ողջույններին։ Հետո, զուգահեռաբար կոնսերվատորիական տարիների առաջին կուրսից աշխատանք չի կարելի համարել, ավելի շատ ծառայություն կարելի համարել։ Ծառայել եմ Երևանի առաջնորդանից Սուրբ Սարգիս եկեղեցում, սկզբից որպես երգիչ, երգչախմբի, այնուհետև որպես երգեհոնահար մինչ օրս։ Զուգահեռաբար եկեղեցում ծառայելու ընթացքում նաև կազմավորեցի 13-ից 17-18 թվականներին Արարատ երգչախմբը։ Բավականին բեղումնավոր եղավ այդ երգչախմբի հետ աշխատանքը, քանի որ եւ համերգային ծրագրեր ներկայացրեցինք եւ մասնակցեցինք միջազգային մրցույթ փառատոնների, սպասեցնելով բարձր հորիզոնականներ։ Իսկ հիմա լուծարված է խումբը։ Հիմա ես չեմ ղեկավարում խումբը, այո, խումբը չկա հիմա։ Իսկ հիմա դասավանդում եք։ Հիմա դասավանդում եմ Երևանի Ռոմանոս Մելիքյանի անվան Պետական երաժշտական ուսումնարանում, երգչախմբավարության բաժնում, մի քանի առարկայում դասավանդում այնտեղ։ Եվ զուգահեռաբար ղեկավարում եմ նորաստեղծ երգչախմբը, իդեպ 70 ուսանող է մասնակցում երգչախմբի կազմում։ Իսկ ո՞նց է կոչվում նոր խումբը, նոր երգչախմբը։ Ուղղակի Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանի երգչախմբ, քոլեջի ավելի ճիշտ երգչախմբ, սպասվում է մեծ մենահամերգ, որի մասին կխոսենք երևի քիչ անց։ Շատ լավ։ Հիմա ներկայացնեմ մյուս մասնագիտությունը, հա՞։ Չէ, մասնագիտությանս մեջ է մտնում, նաև դասավանդում եմ Երևանի Ղազարոսարյանի անվան արվեստի դպրոցում, այնտեղ աշխատում եմ մեծերի երգչախմբի հետ, մեծերի ասած երեխաներ են, բայց տարիքային առումով ավելի բարձր, ավելի բարձր խումբն է։ Երգչախմբը գրանցել է բավականին հաջողություններ, այնտեղ աշխատում եմ 16 թվականից մինչ օրս, եւ բավականին հաջողություններ են գրանցել թե հանրապետական մրցույթ փառատոններին, զբաղեցնելով բարձր հորիզոնականներ, եւ թե միջազգային մրցույթ փառատոններին։ Եվ հետաքրքիրը ինչն է, որ միջազգային մրցույթ փառատոններին հիմնականում ներկայացանք մենք օնլայն տարբերակով, եւ այն ժամանակահատվածներ, երբ այստեղ պանդեմիա էր ամբողջ աշխարհում եւ այստեղ պատերազմ էր, մենք մեր հայտը ուղարկեցինք, առաջին անգամ ուղարկեցինք Հունաստան Սալոնիկ քաղաքում տեղի ունեցող World Horror Festival Musical, այդպես էր կոչվում, 20-րդն էր կարծեմ այդ տարին, միջազգային հեղինակավոր փառատոն էր, այստեղից միայն մենք էինք եւ Հայաստանի փոքրիկ երկիշները Հայաստանը ներկայացրեցինք հենց պատերազմի օրերին։ Եվ այնտեղից հայտարարվեց Հայաստան եւ մեր անունը, դա շատ մեծ պատիվ էր մեզ համար։
կազմս կոմիտեն շատ հավանեց եւ երկրորդ անգամ հրավիրեց նույնպես մասնակցության, նույնպես on-line տարբերակով մասնակցեցինք, դա արդեն անցյալ տարի էր։ Գրանցեցինք բավականին հաջողություններ արժանանալով դիպլոմի։ Գրիգոր ջան, այ դասավանդում ես տարբեր տեղեր, շփվում ես նոր սերնդի հետ, երեխաների, երիտասարդների, ինձ հետաքրքիր է ոնց են մտածում, կմնան իրենց մասնագիտության դեր, թե կփոխեն մասնագիտությունները։ Մեծ ցավոտ հարց եք տալիս։ Իրականում ընդունված է մեր մեջ երաժշտական կրթությունը համարել որպես երկրորդ մասնագիտություն, սակայն երաժշտությունը ինքնին իր էությամբ, ամբողջությամբ կարելի է համարել մարդու ապրելակերպ։ Եթե դու կան երեխաներ, որ բավականին լուրջ են վերաբերվում դպրոցում երաժշտական կրթությանը եւ անգամ ավարտելուց հետո նրանք շարունակում են հաճախել երգչախմբի, կլինի թե կոնսերվատորիա ընդունված կլինեն, թե երաժշտական ուսումնարաններ, եւ կան նաեւ երեխաներ, որ ժամանակակից տեխնոլոգիաների հետեւից են ընթանում եւ երաժշտությամբ չեն շարունակում ցավոք, բայց ունենք տաղանդավոր սերունդ, ասեմ ձեզ, ես շփվում եմ թե մանկահասակ երեխաների հետ, մոտ 60 երեխա են իմ խմբում, թե պատանիների հետ, երիտասարդների հետ, նրանք էլ շուրջ 60-70 հոգի են, բավականին ֆանտաստիկ սերունդ է, երաժշտական առումով կարող եմ ասել, եւ իբրև ճակերտավոր մատերիալ կարելի է աշխարհը գրավել այդ երեխաների հետ։ Շատ լավ, իսկ ինչ ծրագրեր կան մոտապակայում, որ ունես մասնակցություն? Այո, մոտ ապագայում նախ ասեմ, որ մենք բոլորովին վերջերս մայիսի 4-ին Սարյանի անվան արվեստի դպրոցի իմ երգչախմբով ունեցանք մենահամեր Կոմիտասի թանգարան ինստիտուտում, բավականին մեծ արձագանքներ ստացանք, ներկային Հայաստանի կոմպոզիտորների միության նախագահ Արամ Սաթյանը, որի ստեղծագործությունը ևս կատարվեց, դա մեծ պատիվ էր մեզ համար բեմից կատարել մի մարդու ստեղծագործություն, այն էլ Սաթյանի պես մեծության, որը ներկա էր դահլիճում եւ երեխաներին էլ շատ ոգևորեց, ներկային Հայաստանի երաժշտական ընկերության նախագահ Դավիթ Ղազարյանը, ներկային Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական քոլեջի տնօրենությունը, իդեմս պարոն Խաչումյանի, ողջունում եմ նրանց ևս, եւ պրոֆեսորներ կոնսերվատորիական եւ այլն։ Ինչի եմ նշում այս բոլոր մարդկանց անունները, քանի որ երեխաներն էին հանդես գալիս իրենց արչեւ, եւ մեծ, սա երեխաների համար մեծ ձեռքբերում էր այս տարիքում ունենալ նման մենահամերգ։ Իսկ այդ օրվանից մենք ունենք տեսանյութ։ Տեսանյութ, անպայման ունենք տեսանյութ։ Դիտենք տեսանյութը եւ մեր հեռուստադիտողների համար ավելի պարզ կլինի, թե ինչի մասին ենք խոսում, որից հետո շարունակենք մեր զրույցը։ Thank you.
Հարություն, տեսանյութը տրամադրելու համար մի փոքր քննարկենք ու խոսենք հոգևոր երաժշտությունից եւ հասկանանք, թե իր աճման եւ զարգացման որ փուլի մեջ է գտնվում այդ ճյուղը։ Ընդհանրապես հայ հոգևոր երաժշտությունը ի տարբերություն արևմտաեվրոպական հոգևոր մշակույթի իր ծնունդը առել է բավականին շուտ։ Մենք գիտենք, որ առաջին կազմավորողները եղան Սուրբ Մեսրոպ Մաշտոցն ու Սահակ Պարթևը, դա 4-րդ դարասկիզմն էր, 301 թվականին գրերի գյուտին զուգահեռ ստեղծվեց հայ հոգևոր երաժշտությունը։ Առաջին շարականագիրը մենք գիտենք, որ Մեսրոպ Մաշտոցն է։ Մենք դայերով, եթե գանք, հասնենք մինչև մեր օրեր, բավականին աճ է գրանցել մեր հոգևոր երաժշտությունը։ Մանավանդ 5-րդ, 6-րդ դարից սկսած մինչև 12-րդ դար Կիլիկյան շրջան, որտեղ ներսես շնորհալի ունեցանք արդեն Գրիգոր Նարեկացի ունեցանք իրենց ֆանտաստիկ տաղերով եւ շարականներով։ Երևի համեմատական անցկացնելիս մենք կարող ենք ասել, որ մենք Եվրոպայից առաջ ենք ածել միջնադարով։ Այսինքն մեր ոսկե դարը երկար, Եվրոպան դեռևս քնած էր այդ փուլում։ Հոգևոր երաժշտությունը այժմ գտնվում է բավականին բարվոք վիճակում, շնորհիվ Կոմիտասի, Մակար Եկմալյանի, որոնք եղան առաջին բազմազայնողները մեր պատարագի, ինչպես գիտենք, եւ շնորհիվ այն նվիրյալ երաժիշների, կատարողների, որոնք մինչ օրս հասցնում են ունկնդրին հոգևոր երաժշտություն։ Այնց շատ հետաքրքրեց, թե ինչ հոգևոր երաժշտություն կառաջարկեք, որ միասին լսենք, այնպիսին, որ կա համացանցում։ Ես խորհուրդ կտամ ընդհանրապես պատարագը ժամանակ առ ժամանակ լսել։ Հենց Կոմիտասյան պատարագը, քանի որ այն կատարված է արևմտաեվրոպական երաժշտության հիմունքներով է մշակել, սակայն ամբողջը ենթարկել է հայ մոնոդիկ երաժշտության կառուցվածքին։ Սա մի ֆանտաստիկ բան է Կոմիտասյան պատարագը, որը յուրաքանչյուր հայ ընկալում է յուրովի եւ իրոք մեծ հոգեվոր արժեք է ներկայացնում իրենից։ Շնորհակալություն, ես հիմա շատ ուզում եմ լսել Կոմիտասյան պատարագը, հատկապես երգչախմբի կատարմամբ մասնակցությամբ, այնպես որ միասին դիտենք։ Yeah.
շնորհակալություն, մենք բոլորս լսեցինք եւ դիտեցինք կոմիտասյան պատարակ հոգեվոր երաժշտությունը։ Ձեզ շնորհակալություն այսօր մեր տաղավարում լինելու համար եւ մեր տաղավարից նման կարեւոր հարցերի շուրջ խոսելու, բարձրաձայնելու եւ ներկայացնելու համար։ Շնորհակալություն։ Այս սիրելի հեռուստատիտողներ, դիրիժոր, մանկավարժ Գրիգոր Հարությունյանն էր մեր հյուրը, ունեցանք շատ հետաքրքիր զրույց, շնորհակալություն։ Շնորհակալություն նաեւ մեր հեռուստատիտողներին մեզ հետ լինելու համար։